Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը Սանկտ Պետերբուրգի Տավրիդյան պալատում մասնակցել է Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի նախագահ, ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի նախագահությամբ տեղի ունեցած առողջապահական ծառայությունների համընդհանուր ընդգրկում և կայուն զարգացման նպատակները խորագրով համաժողովին։ Քննարկման են դրվել COVID-19 համավարակի պատճառով մի շարք ոլորտներում տեղի ունեցած բազմաբնույթ փոփոխությունները։ Զրույց է ծավալվել համավարակի հետևանքով հանրային առողջապահության ոլորտը կարգավորող միջազգային ու տեղական օրենսդրության շուրջ։ ԱՊՀ ընդհանրապետությունների խորհրդարանների ղեկավարները ներկայացրել են իրենց երկրների ներքասանիտարական վիճակը պատվաստումներին առնչվող տվյալները։ Իրականացվել է խորհրդարաններում համավարակի պայմաններում աշխատելու փորձի փոխանակում։ Համաժողովին զուգահեռ տեղի են ունեցել ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի սոցիալական քաղաքականության ու մարդու իրավունքների մշտական հանձնաժողովների նիստերը։ Խորհրդարանականները քննարկել են տվյալ ոլորտներում մոդելային օրինագծերին առնչվող քայլերի քարտեզագրման հեռանկարային ուղղությունները։ Համաժողովին հաջորդել է ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստը։